Ես դա հարցերին մասին կարող եմ ասել, որ սկսած եմ ունենալ ավելի քան քննություններ կարված բացելը քննարկել։ Մասնավորապես ի՞նչ բողոքներ են, ի՞նչ հարցեր են, ի՞նչ քննիչական գործողություններ են իրականացվել, որոնց հարցումքեր անում եք եւ այս պահին այստեղ պատասխանում եք պատասխանը։ Ես կարող եմ ասել միայն, որ ցնողների պահանջը միայն արդարությունը վերականգնելն է։ Ես բոլորը այստեղ գտնվում եմ մեր այդ հարցի շուրջ։ Կոնկրետ պահանջներ չեմ կարող ասել, որ ինչ-որ մեկը անհատական պահանջ ունի։ Անհատական պահանջ ոչ ոք չի ներկայացնում։ Ուղղակի ներկայացնում են օբյեկտիվ քննության պահանջները։ Ըստ ձեզ օբյեկտիվ քննության ի՞նչ իրականացնում։ Ուղղակի ցնողների հետ այդ պահանջները պարզաբանվի, օգտագործումների կարգեր եւ այլն։ Նաև ձեր երբորն է կործվել այս պատերազմը, ընդհանուր նաև որպես վարչապետի օգնական, ինչպես եք դուք գնահատում որպես հարազատ իրավապահ մարմինների իրականացրած աշխատանքը այս ուղղությամբ, պաստավորապես գիտեք ԴՆԹ-ի անալիզների հետ կապված խնդիրներ կա, նույնականացումը որոշ ծնողներ չեն ընդունում, այս պրոցեսը ինչպես եք գնահատում այս ուղղությամբ կատարված քայլերը։ Կարող եմ ասել, որ չի թերանում նա, ով չի աշխատում, թերությունն էլ բոլոր տեղերը կան, եւ այստեղ հավաքված ծնողների պահանջը միայն այդ թերությունների շտկելն է, եւ բոլոր պատասխանատուները պատասխանատվության կանչել են, ովքեր մեղավոր են այդ թերությունների մեջ։ Այսօր որևէ կոնկրետ պաշտոնյայի հետ հանդիպում նախատեսվում է, թե նախատեսվում է հանդիպում քաղաքական կոմիտեի ղեկավարի հետ այսօր։ Պարոն Քարամյանը խոստացել է ընդունել ծնողը։ Այո, բոլորը։ Եկ ինչ խնդրով եք, ինչ հարցով եք։ Նույն հարցերով, ինչը որ նոր ասացի, նույն հարցերը իր հետ է քննարկվելու արդեն։ Ընդհանուր նաև ծնողները պաշտպանության նախարարի հետ էին հանդիպել, բայց ինչպես տեսնում ենք, գոհացուցիչ որևէ պատասխան չունեն եւ պարբերաբար 1 տարի անց պատերազմից ծնողները բողոքում են այս խնդիրը, ինչպես պետք է լուծի իրավապահ համակարգի կողմից, որպեսզի նման խնդրով ամեն անգամ ակցիաներ չլինի։ Իրականում ես չեմ կարող պատասխանել այդ հարցերին, որովհետև ես չեմ կարող զբաղվել ուրիշների աշխատանքով։ Ես կատարում եմ իմ աշխատանքը որպես վարչապետի օգնական եւ միշտ գտնվում եմ ծնողների հետ եւ ծնողների կողքին։ Այդքան կարող եմ ասել ես։ Վարչապետը ընդհանուր ինչպես է գնահատում այս իրավիճակը, ինչ քայլեր է նախատեսվում իրականացնել խնդիրը լուծելու։ Վարչապետը ամեն ինչ ամեն ջան գործադրում է, որպեսզի ճիշտ քննությունը իրականացվի եւ բոլոր մեղավորները պատժվեն, եւ այնպես չի, որ ծնողների խնդիրը վարչապետի հետ է եւ ծնողները վարչապետի թշնամին են կամ հակառակը։ Ուղղակի ուզում եմ դուք սա իմ բոլորն էլ լսեն, իմանան, որ այդպես է, եւ ծնողների այսօրվա հարցը քնչական մարմինների հետ է, ոչ թե վարչապետի։ Փաշինյանը հայտարարեց, որ հարյուրավոր գործեր կան, քրեական գործեր, որոնք վերաբերվում են պատերազմի ընթացքում, նաև սահմանից կամ պատերազմը լքած հրամանատարների հետ կապված, սակայն մինչև հիմա կոնկրետ քայլեր, կոնկրետ քրեական գործեր չկան։ Սա ինչով է բացատրում։ Չէ, կոնկրետ քրեական գործեր բազմիցս կան, բազմիցս հազարավորներով։ Ուղղակի այդ գործերի քննության համար պահանջվող ժամանակը չի բավականացնում քնչական մարմիներին, եւ դրանից էլ կարող է վրդովմունք առաջանալ ծնողների մոտ։ Այսօրվա հանդիպումից ակնկալում եմ, որ կպարզաբանվի բոլոր այն հանգամանքները, ինչի պատճառով այս քննությունը տևում է օրինակ 1 տարի, եւ ծնողների եթե կբավարարի, կարծում եմ դա շատ ավելի լավ կլինի։ Խնդիրն այն է, որ զբաղեր զբաղված է իրավապահ համակարգը, դրա համար է հարցի լուծումը, խնդրի լուծումը ձգձգվում, թե հնարավոր այլ տարբերակներ կան։ Ես ասացի ուղղակի բազմաթիվ քրեական գործեր կա, ես ուղղակի լիազորված չեմ նման հարցերի պատասխանել, դրա նմանատիպ հարցերին կպատասխանեն զբաղվող մարդիկ, բայց ասում եմ ձեզ, ես տեղյակ եմ եւ վստահացնում եմ ձեզ, որ բազմաթիվ հազարավոր քրեական գործեր կա, այդ գործերը բոլորը քննվում են։